Բարևձեզ, AMG հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, 3-7 օրվա գլխավոր իրադարձությունները մեր եթերում։ Հրդեհը տարածվում է Սանտա Բարբրայով, ահաբեկչության մեջ կասկածվողի ընտանիքը վրդովված է, Հայաստանում 54,000 մարդ ծայրահեղ աղքատ է, Արցախում զինվոր է սպանվել, Ռուսաստանում անփոփոխ թողեցին Արամ Պետրոսյանի դատավճիռը, իսկ այժմ առավել մանրամասն։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը կոնգրեսին կոչ է արել բարեփոխել երկրի իմիգրացիոն քաղաքականությունը։ Վերջին 2 ամսվա ընթացքում Նյու Յորքում տեղի ունեցած երկրորդ ահաբեկչական գործողությունը վերահաստատում է կոնգրեսի կողմից ամերիկյան ժողովրդին պաշտպանելու օրենսդրական բարեփոխումների հրատապ անհրաժեշտությունը, ասված է Թրամփի հայտարարության մեջ։ Նրա կարծիքով ամերիկյան թույլ իմիգրացիոն համակարգը երկիր մուտք գործելու հնարավորություն է տալիս վտանգավոր, ոչ ադեկտ շատ մարդկանց։ Թրամփը շեշտել է, որ ահաբեկչության մեջ կասկածվող ընտանեկան միգրացիայի ծրագրի շրջանակներում է եկել Միացյալ Նահանգներ։ Ամերիկայի նախագահը կրկին պահանջել է ահաբեկիչներին մահապատժի ենթարկել։ Նախագահ Թրամփը փաստաթուղթ է ստորագրել ամերիկացի աստղանավորդներին դոստի հետազոտությանը վերադարձնելու և այնտեղ թռիչքների հնարավորության մասին։ Դիրեկտիվը, որ այսօր ես ստորագրում եմ, կարևոր քայլ է 1972 թվականից ի վեր առաջին անգամ երկարաժամկետ հետազոտության համար ամերիկացի աստղանավորդներին դոստին վերադարձնելու ուղղությամբ, ասել է Թրամփը Սպիտակ տանը անցկացված ստորագրման արարողության ժամանակ։ Նրա խոսքով Ամերիկան այս անգամ ոչ միայն և հետ կթողնի, այլև հիմք կստեղծի դեպի մարս ապագա առաքելության և հնարավոր է մի օր էլ դրա սամաններից դուրս դեպի շատ աշխարհներ առաքելությունների համար։ Դա շատ հետաքրքրական և շատ կարևոր է մեր երկրի համար, և դա նաև նշանակում է նոր աշխատատեղեր, ընդգծել է Թրամփը։ Միացյալ Նահանգների զինված ուժերը արտասահմանում իրականացնում են հակաաբեկչական գործողություններ, այդ թվում Իսլամական պետություն և Ալ-Քաիդա խմբավորումների դեմ, ինչպես այս ոլորտում աջակցություն են ցուցաբերում Ասիայի և Աֆրիկայի 14 երկրների։ Այս մասին Դոնալդ Թրամփը օրենսդրության համաձայն տեղեկացրել է Սենատի և ներկայացուցիչների պալատի առաջնորդներին։ Սպիտակ տան տարածած տեքստում նշված է, որ ստորաբաժանումները Իսլամական պետության և Ալ-Քաիդայի դեմ գործողությունները շարունակ են Աֆղանստանում, Իրաքում, Սիրիայում, Եմենում, Լիբանանում, Նիգերիայում և Հորդանանում։ Դրանից զատ ամերիկյան ուժերը և ռազմական տեխնիկան, ինչպես նախկինում, գտնվում են Թուրքիայում այդ երկրի կառավարության խնդրանքով։ Թրամփը կոնգրեսի առաջնորդներին իրազեկել է, որ ամերիկացի զինծառայողները մտնում են Եգիպտոսում, Սինայի թերակղզում և Կոսովոյում խաղաղապահ ուժերի կազմի և ռազմական դիտորդների առաքելությունների մեջ։ Թրամփին հիմա էլ սեռական հանցանքների մեջ են մեղադրում։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի շուրջ նախընտրական արշավի ժամանակ առաջացած սեքսուալ սկանդալը կարծես թե նոր թափ է ստանում։ Սեռական ոտնձգությունների մասին զանգվածային բացահայտումների լույսի ներքո, որոնք ջրի երես դուրս եկան պրոդյուսեր Հարվի Ուայնստինի սկանդալից հետո, Թրամփին կրկին հիշեցրել են իր անցյալի արկածների մասին։ Անցյալ շաբաթվա վերջին մի քանի դեմոկրատ սենատորներ ասել էին, որ Թրամփը պետք է հրաժարական տա ոտնձգությունների մասին մեղադրանքների հետ կապված։ Իսկ 3 MBC հեռուստալիքի հաղորդման ժամանակ 3 կանայք հերթական անգամ կիսվել են Թրամփի հետ շփվելու իրենց հիշողություններով։ Ջեսիկա Լիցը վստահեցնում է, որ ինքնաթիռում առաջին դասում թռչելու ժամանակ Թրամփը իր կողքին էր նստած։ Հանկարծ նա բարձրացրել է նստատեղի արմնկակալը և սկսել է ձերտալ և համբուրել նրան։ Սմենթա Հոլի 2006-ին Miss America գեղեցկության մրցույթի մասնակից էր։ Նրա խոսքով Թրամփը հանդերձասրահ մտավ այն ժամանակ, երբ մասնակիցները կիսահակնված էին և տան տիրոջ պես սկսեց նրանց նայել։ Ռիչել Քրուքսը պատմել է, որ Թրամփը համբուրել է իր շրթունքները, երբ իրեն գրասենյակում ներկայացրել են։ Այս կանանց հայտարարություններին անդրադարձել է նաև նախագահ Թրամփը։ Նրա խոսքով դեմոկրատները չկարողացան Ռուսաստանի հետ դավադրության ապացույցներ ներկայացնել և անցան մեղադրանքների։ Չնայած դեմոկրատների ծախսած հազարավոր ժամերին և միլիոնավոր դոլարներին, նրանք չկարողացան Ռուսաստանի հետ դավադրության որևէ ապացույց ներկայացնել։ Այժմ նրանք դիմում են սեռական ոտնձգությունների մեջ կեղծ մեղադրանքներին և հորինված պատմություններին կանանց մասին, որոնց ես չեմ ճանաչում և երբեք չեմ տեսել։ Կեղծ լուրեր, գրել է Թրամփը։
Ալաբամա նահանգում այսօր սենատրի ընտրություններին հաղթանակ է տարել դեմոկրատ Դակ Ջոնսը, նախընտրական քարոզարշավի ընթացքում հանրապետական Ռոյ Մորի դեմ սեռական ոտնձգությունների բազմաթիվ մեղադրանքներ են հնչել։ Մորը այդ մեղադրանքները հերքել է, ընդգծելով քրիստոնյական արժեքներին իր հավատարմությունը։ Ռոյ Մորը Սպիտակ տան նախկին խորհրդական Սթիվ Բենենի մտերիմն է, նրան պաշտպանում է նաև նախագահ Դոնալդ Թրամփը։ Մորի մրցակիցը դեմոկրատ Դակ Ջոնսն էր, որը իր աջակցությունն է հայտնել, որին իր աջակցությունն է հայտնել Բարակ Օբաման։ Հանրապետականները ներկայումս սենատում ունեն 52 տեղ 100-ից։ Ալաբամայում սենատրի աթորը թափուր էր մնացել արդարադատության նախարարի պաշտոնում Ջեֆ Սեշնսի նշանակումից հետո։ Պաշտպանության նախարարությունը հունվարի 1-ից կսկսի տրանսգենդեր նորակոչիկների հավաքագրումը, չնայած նախագահ Դոնալդ Թրամփի արգելքին։ Երեք դաշնային դատարանները վերջնական որոշում են կայացրել մերժելու ամերիկյան իշխանությունների արգելքը կապված զինված ուժերում տրանսգենդերների ծառայության հետ։ Պոտենցիալ զինակոչիկները պետք է տևական և խիստ ֆիզիկական, բժշկական և հոգեբանական ստուգումներ անցնեն։ Պենտագոնի ներկայացուցիչ մայոր Դևիդ Իսպերն խոսքով երաժշտությունը կարող է մերժել պոտենցիալ նորակոչիկներին գենդերային դիսֆորիայի պատճառով, վիճակ, երբ մարդը չի կարողանում լիովին ընդունել տղամարդու կամ կնոջ իր սեռային կարգավիճակը։ Նորակոչիկները ծառայության կթողնվեն, եթե բժիշկները հաստատեն, որ նրանք կլինիկորեն կայուն են իրենց նոր սեռային կարգավիճակում և հակված չեն ստրեսի։ Southwest ավիաընկերության ինքնաթիռում ձերբակալել են Վալերի Կաբեյոյին, ով նախ փորձել է ծխել, իսկ հետո սկսել է սպառնալ հաշվեհարդար տեսնել մյուս ուղևորների նկատմամբ։ Դեպքը տեղի ունեցել Portland Sacramento չվերթում։ Կինը սկզբում փորձել է ծխել ինքնաթիռի զուգարանում, երբ բորտուղեկցորդները նրան խնդրել են տեղը նստել, ուղևորին սկսել է իրեն ագրեսիվ պահել և սպանել բոլորին ինքնաթիռում։ Այնուհետև նա հրել է բորտուղեկցորդներից մեկին, ուղևորները և անձնակազմի անդամները նրան պահել են մինչև վայրեջքի վերջը։ Հենց օդանավը վայրեջք է կատարել, Կաբեյոյին անմիջապես ձերբակալել են, սակայն ավելի ուշ նրան ազատ են արձակել, գրավի դիմաց նա $75,000 է վճարել։ Հրդեհը տարածվում է Սանտա Բարբարայով։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքում հարավային Կալիֆոռնիայի կործանարար հրդեհները տարածվում են սրընթաց արագությամբ։ Թամաս հրդեհի ծայրված տարածքների ընդհանուր մակերեսը երազանցում է Նյու Յորքի չափսերը։ Լոս Անջելեսի հյուսիսարևմուտքում գտնվող Սանտա Բարբարա քաունթիի մարզում մեկ շաբաթից ավելի մոլեգնող Թամաս Սրդեհը Կալիֆոռնիա նահանգի պատմության մեջ գրանցված ամենախոշոր և ամենակործանարար հրդեհներից է։ Թամաս անվանումը ստացած անտառային հրդեհները երեք շաբթի օրվա տվյալներով 930,000 քառակուսի կիլոմետր տարածք են ընդգրկել, որի մակերեսը գերազանցում է Նյու Յորքի չափսերը։ Հրդեհների պատճառով 30,000 մարդ է տարհանվել իրենց բնակավայրերից, այրվել է 1,000-ից ավելի շինություն, փակվել են բազմաթիվ դպրոցներ։ Կալիֆոռնիայի իշխանությունների հաղորդմամբ, թեև հրշեջ ծառայությունները մասնարարապես ուղղաթիռներով անում են առավելագույնը սրդեհների մարման և նրանց առաջխաղացմանը կասեցնելու ուղղությամբ, քամու դիմադրության պատճառով փրկարարական աշխատանքները դանդաղ են ընթանում և պայթունավտանգ հրդեհը դեռևս ամբողջությամբ չի մարվել։ Թրամփը կոչ արել դաշնային գործակալություններին մոբիլիզացնել ջանքերը հրդեհի մարման աշխատանքները ավելի արդյունավետ համակարգելու համար։ Անտառային հրդեհները հարավային Կալիֆոռնիայում, հատկապես տարվա այս շրջանում, նախքան ձմեռային անձրևները կարծես սովորական երևույթ են դարձել։ Այս տարի, սակայն, իրավիճակը ավելի է սրվել տաք և չոր կլիմայական պայմանների և քամու պատճառով։ Միայն վերջին շաբաթների ընթացքում հյուսիսային Կալիֆոռնիայում բռնկված հրդեհների հետևանքով 44 մարդ է զոհվել, ավերվել է շուրջ 9,000 տուն և շինություն։
Գլենդելի ոստիկանությունը դիմել է հանրության օգնությանը հայտնաբերելու կասկածյալ կնոջը։ Նա մեղադրվում է տարբեր անձանցից դրամապանակներ գողանալու և նրանց անձնական տվյալները օգտագործելու մեջ։ Գլենդելի ոստիկանության փոխանցմամբ կինը մի քանի գողություններ է արել Գլենդելի և Փասադինայի տարբեր ռեստորաններից։ Կրեդիտ քարտերից հանված գումարները նա օգտագործել է լապտոպներ գնելու համար։ Ըստ նկարագրության կասկածյալը 20-30 տարեկան է, գեր կազմվածքով և համարյա կապույտ գույնի մազերով, որևէ տեղեկություն ունեցողները կարող են զանգահարել Գլենդելի ոստիկանություն։ Ոստիկանությունը ձերբակալել է մեքենա առևանգելու մեջ մեղադրվող անձին, որը Westlake շրջանում մի տղամարդու էր սպանել, դեպքը տեղի էր ունեցել 3 երեկոյան 600 South Carondelet Street հասցեում, MacArthur այգու մերձակայքում։ Լոս Անջելեսի ոստիկանության փոխանցմամբ 2 տղամարդիկ կռվել են, երբ նրանցից մեկը առևանգել է մյուսի մեքենան, մոխրագույն Nissan Frontier pickup-ը, և վրաերթի ենթարկել մյուսին։ Ժամանած ոստիկանները տեղում արձանագրել են տուժածի մահվան փաստը։ Կասկածյալը փախել է դեպքի վայրից, սակայն այսօր գիշերը ձերբակալվել է։ Ահաբեկչության մեջ կասկածվողի ընտանիքը վրդովված է։ Նյու Յորքի Մանհաթենի շրջանում պայթունի կազմակերպման գլխավոր կասկածյալ Ակայետ Ուլայի ընտանիքը իրավապահ մարմինների աշխատակիցներին մեղադրել է ահաբեկչության հետ կապված հարցաքննությունների ժամանակ անթույլատրելի գործողությունների համար։ Այս մասին հայտնել է Ամերիկա Իսլամական Հարաբերությունների խորհուրդ հասարակական կազմակերպության իրավաբանական հարցերով տնօրեն Ալբերտ Ֆաքս Քանը։ Նա ընդերցել է Ուլայի ընտանիքի հայտարարությունը, որում նշվում է, որ իրենք վշտահար են տեղ գտած հետ կապված, բայց մենք նաև վրդովված ենք իրավապահ մարմինների աշխատակիցների պահվածքից, որոնք սառնամանիքի մեջ են պահել 4 տարեկան երեխաներին և դրահասին դպրոցից են տարել, որ հարցաքննեն առանց փաստաբանի, առանց ծնողների, շեշտել են հայտարարության մեջ։ Ազգականները նշել են, որ արդարադատությունից այդպիսի գործողություններ չեն սպասում և հույս են հայտնել, որ տեղի ունեցածի վերաբերյալ ճշմարտությունը ի վերջո կբացահայտվի։ Հայտարարության մեջ չի պարզաբանվում, թե ինչ երեխաների մասին է խոսքը։ Ուլան մինչև վերջին ժամանակները բնակվել է Բրուքլինի շրջանում ծնողների տանը, նրա քույրը և եղբայրը 1 հարկ վերևում են ապրում։ Հարևանների խոսքով վերջին մի քանի օրերին ընտանիքում խոշոր վեճեր էին ընթանում, բարձր բղավոցներ էին լսվում։ Պայթունը որոտացել է ավտոբուսի տերմինալից և մետրոյի Times Square-ի կայարանից ոչ հեռու ստորգետնյա անցումում։ Քաղաքի ոստիկանապետը հայտնել է, որ պայթունի իրականացման մեջ կասկածվում է 27-ամյա Ակայետ Ուլան։ Նա գործարկել է ինքնաշեն պայթուցիկ սարք, որը ամրացված էր մարմնին։ Ուլան վիրավորվել է և այժմ հիվանդանոցում է իրավապահների հսկողության ներքո։ Նրանից բացի մարմնական թեթև վնասվածքներ են ստացել 3 մարդ։ Այժմ գովաստ մեր եթերում։ Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ South Central Avenue, Glendale, California, Central և Elk փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more։ Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։
Հայաստանում 54,000 մարդ ծայրահեղ աղքատ է։ Ըստ պաշտոնական տվյալների, մեր երկրում աղքատության մակարդակը 2016-ին կազմել է 29.4%, 2008-ին արձանագրված 27.6% դիմաց։ Ընդ որում շատ աղքատների տեսակարար կշիռը ամբողջ բնակչության մեջ կազմել է 9.8%, 2008-ին արձանագրված 12.6% դիմաց։ Ծայրահեղ աղքատության մակարդակը կազմել է 1.8%, 2008-ին արձանագրված 1.6% դիմաց։ 2016-ին աղքատների ընդհանուր թվականակը կազմել է մոտ 880,000 մարդ։ Նրանցից շատ աղքատների թվականակը, ներառյալ ծայրահեղ աղքատները, կազմել է մոտ 295,000, իսկ վերջինների ծայրահեղ աղքատների թվականակը մոտ 54,000 մարդ։ Հարկ է նշել նաև, որ ըստ մանկական աղքատության ցուցանիշների մեր երկրում մինչև 18 տարեկան երեխաների 2% ապրում է ծայրահեղ աղքատության, իսկ 34.2% աղքատության մեջ։ Երեք երեկոյան Արցախի Պաշտպանության բանակի հյուսիսային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում համալսարայակցի կողմից արձակված կրակոցից մահացու վիրավորում է ստացել զինծառայող 21-ամյա Նարեկ Մարսպետունու Ադիբեկյանը։ Երրորդ կայազորային քննչական բաժնում քննություն է տարվում պարզելու պարտադիր ժամկետային զինծառայող շարքային Նարեկ Մարսպետունու Ադիբեկյանի մահվան հանգամանքները։ Նախնական տվյալներով նա հրազենային վիրավորում էր ստացել զորամասի պահպանության տեղամասի մարտական դիրքում ծառայակցի կողմից արձակած կրակոցների հետևանքով։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, ժամկետային զինծառայողը ձերբակալվել է։ Նշենք, որ Նարեկ Ադիբեկյանը Ռուսաստանի Պիցիգորսկ քաղաքից էր, Ռուսաստանի Դաշնությունում ծառայությունը ավարտելուց հետո Նարեկը վերադարձել էր Հայաստան և նրան այստեղ զորակոչել էին բանակ, 45 օրից նա գավարտեր ծառայությունը։ Նարեկը Հայաստան էր եկել սովորել նպատակով, նա Երևանի պետհամասարանի տնտեսագիտության և կառավարման ֆակուլտետի ուսանող էր։ Ռուսաստանի Գերագույն դատարանը օրինական է ճանաչել դատավճիռը Citibank-ի Մոսկվայի մասնաճյուղում պատանդներ վերցրած Արամ Պետրոսյանի նկատմամբ։ Ավելի վաղ Մոսկվայի շրջանային զինվորական դատարանը Պետրոսյանին 12 տարվա բանտարկության է դատապարտել Մոսկվայում Citibank-ի մասնաճյուղում պատանդառության համար նրա գործողությունները որակելով որպես ահաբեկչական գործողություն։ 2016 թվականի օգոստոսին Պետրոսյանը 4 պատանդ է վերցրել Citibank-ի Մոսկվայի կենտրոնում գտնվող մասնաճյուղում, սպառնալով պայթեցնել այն։ Այնուհետև նա հերթով բաց է թողել պատաններին և հանձնվել իրավապահներին։ Պարզվել է, որ այն իրը, որը նա որպես ռումբեր ներկայացնում, մուլյաժ է։ Հարցակնությանը Պետրոսյանը հայտարարել էր, որ այդ կերպ ինքը ցանկանում էր ուշադրություն հրավիրել սննկացումների խնդրի վրա։ Արամ Պետրոսյանը մեղավոր են ճանաչել ահաբեկչության և պատանդառության մեջ։ Հետաքննության ընթացքում բիզնեսմենը ընդունել է պատանդառության մեղքը, բայց մերժել է ահաբեկչության սպառնալիքի մեղադրանքը։ Ավստրալական թերթին մեղադրում են Ադրբեջանին ծախվելու մեջ։ Ավստրալական ABC հեռուստալիքով հեռարձակվող Media Watch հաղորդման ժամանակ հաղորդավար Փոլ Բերին ծաղրել է West Australian պարբերականում տպագրված հոդվածը, որտեղ Ադրբեջանը անվանվում է ժողովրդավար երկիր։ Հաղորդավարը համոզմունք է հայտնել, որ Ադրբեջանի հյուպատոսությունը կաշառել է The West Australian պարբերականին նման հոդված տպելու համար։ Դուք երբևէ լսել եք արևմտյան Ավստրալիայի Perth քաղաքի և Բաքվի ընդհանրությունների մասին։ Պարզվում է, երկուսն ազատություն վայելող քաղաքներ են։ Հեգնանքով հարց է ուղել հաղորդավարը։ Նա հիշեցրել է, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ամբողջ աշխարհին հայտնի է որպես 2013 թվականին երրորդ անգամ անընդմեջ վերընտրված նախագահ, բայց նա Ադրբեջանում կառավարության գրեթե բոլոր քննադատները, այդ թվում լրագրողները, քաղաքացիական հասարակության ակտիվիստները և իրավապաշտպանները ձերբակալվել են վերջին 2 տարիների ընթացքում։ Ծրագրի հաղորդավարը անդրադարձել է ադրբեջանական լվացքատուն կոռուպցիոն սկանդալին, որի միջոցով 2.9 միլիարդ դոլար է ծախսվել Ադրբեջանի կողմից եվրոպացի քաղաքական գործիչներին և լրագրողներին կաշառելու համար։ Հաղորդավարի խոսքով պարզ է, որ The West Australian թերթը համագործակցում է կոռումպացված պետության հետ, որը լրագրողներին պահում է բռունցքներով և անտեսում է երկրի առջև ծառացած խնդիրները։
Իտալիային, Սլովենիային, Հունգարիային գազի մատակարարումները դադարեցվել են Ավստրիայի Բաումգարտենի OMV գազահանգույցում տեղի ունեցած պայթունից հետո։ Այդ մասին հայտնել է Ավստրիայի կարգավորիչը։ Իտալիայի, Սլովենիայի և Հունգարիայի ուղղությամբ տարածքի մատակարարումները ներկայումս դադարեցված են։ Մենք աշխատում ենք արագորեն վերացնել սահմանափակումները։ Թե սահմանափակումները երբ կարող են հանվել, ներկայում պարզ չէ, ասված է E-Control գազի կարգավորիչի հաղորդագրության մեջ։ Դեկտեմբերի 12-ի առավոտյան Բաումգարտենի OMV գազահանգույցում տեղի ունեցել պայթուն, որի հետևանքով կարմիր խաչի տվյալներով զոհվել են 1 և վիրավորվել 18 մարդ։ Գազահանգույցի աշխատանքը լիովին դադարեցված է։ Իտալիայի ոստիկանությունը 48 մարդ են ձերբակալել կալաբրիական Ndrangheta մաֆիոս հանցավոր խմբավորման դեմ իրականացվող գործողության շրջանակներում։ Գործողություն իրականացվել է Կալաբրիայի մարզում ոստիկանների կողմից կարաբիներների հետ համատեղ, այն համակարգում է մաֆիայի դեմ պայքարի օկրուգային վարչությունը։ Ձերբակալվածներին կասկածում են հանցավոր համաձայնության գալու շորթումների վնաս պատճառելու, ապօրինի արժեքներ տեղափոխելու և ապօրինի զենք կրելու մեջ։ Ոստիկանությունը կալանքի տակ է թողել 44 ձերբակալվածների, եւս 4-ը գտնվում են տնային կալանքի տակ, կատարվում են խուզարկություններ, որոնց ընթացքում քննիչները արդեն 25 միլիոն եվրոյի արժեքներ են արգրավել։ Երուսաղեմի շուրջ խմորումները շարունակվում են։ Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաքը ճանաչելու եւ ամերիկյան դեսպանատուն այնտեղ տեղափոխելու վերաբերյալ Դոնալդ Թրամփի հայտարարությունից անմիջապես հետո բազմաթիվ ռազմական իսլամիստական խմբավորումներ հանդես եկան զայրույթի օր անցկացնելու եւ նույնիսկ նոր ինտիֆադա սկսելու կոչերով։ Լիբանանում տեղի ունեցել բողոքի մեծ ցույց։ Նախորդին իսլամիստական Հեզբոլա շարժման առաջնորդ Հասան Նասրալան կոչ էր արել մասնակցել բողոքի ցույցին։ Ցուցարարները փորձել են ներխուժել դեսպանատոն։ Ինչպես հաղորդում են, նրանք այրել են ամերիկյան և իսրայելական դրոշները։ Ոստիկանությունը ցույցը ցրել է ջրցան մեքենաների օգնությամբ։ Բողոքի ցույցեր են տեղի ունեցել Երուսաղեմում, Ռամալայում, Բեթխեհեմում և Հորդանանի արևմտյան ափի այլ բնակավայրերում, ինչպես նաև Գազայի հատվածում։ Համաս խմբավորումը վերսկսել է Գազայի հատվածից իսրայելական տարածքի գնդակոծությունը։ Իսրայելը պատասխան կրակ է բացել Գազայի ուղությամբ։ Ռուսաստանը և Թուրքիան չեն պաշտպանում Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաք ճանաչելու Թրամփի որոշումը։ Այդ մասին երկու երկրների նախագահներ Վլադիմիր Պուտինը և Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել են Անկարայում կայացած բանակցություններից հետո։ Պուտինը ընդգծել է, որ Թրամփի քայլը ապակայունացնում է իրավիճակը տարածաշրջանում։ Էրդողանը հույս է հայտնել, որ իսլամական կազմակերպության անդամ երկրների գագաթնաժողովը հնարավորություն կտա ուժեղ պատասխան տալ Երուսաղեմի հետ կապված իրավիճակին։ Բժիշկների նոր հետազոտության համաձայն 2015 թվականին չափահաս ամերիկացիների 38%-ին օպիոիդներ են նշանակել, ինչպես օքսիկանտան և Պերկոսետ։ Շատերը չարաշահել են թմրանյութերը։ Հետազոտությունը անցկացվել է 500,000 անձանց շրջանում։ Ընդհանուր առմամբ 11.5 միլիոն ամերիկացիներ կամ բնակչության 5%-ը չարաշահել են թմրանյութերը, իսկ 1%-ը հայտնել է, որ կախվածություն ունի օպիոիդներից։ Ցածր եկամուտ ունեցողների շրջանում այդ թիվը ամենաբարձրն է։ Թմրանյութերը չարաշահողների 2/3-ը հայտնել է, որ օգտագործում է դրանք ցավերը մեղմելու համար։ Նշենք, որ համաձայն հետազոտության միայն 2015 թվականին օպիոիդները սպանել են 33,000 ամերիկացիների։ Անցյալ ուրբաթ Bitcoin թվային արժույթը դադարեց աճել և 18,200 դոլարից նվազեց 20%-ով մինչև 13,300 դոլար։ Սակայն դեպքերի նման ընթացքը երկար չտևեց։ Ինչպես և հայտարարվել էր Չիկագոյի բորսան, այսօր գիշեր գործարկել է Bitcoin-ների ֆյուչերսների սակարկությունների հարթակը։ Սակարկությունների հենց սկզբից կրիպտոարժույթի փոխարժեքը սկսեց կտրուկ աճել։ The Gemini Bitcoin Trade Price Index-ը, որը ցույց է տալիս
Bitcoin-ի գինը կազմել է $16,522, կնքված գործարքների ծավալը կազմել է 3,550 Bitcoin. Bitcoin-ի հունվարյան futures-ների գինը անգամ հասել է $18,850, այնուհետև նվազել մինչև $18,710. Ինչ կայանում է փետրվար և մարտ ամիսների futures-ներին, ապա դրանց արգովաճարքի ծավալները մեծ չեն եղել, սակայն գները հասել են մինչև $19,000. Հայտնել են ոսկե գլոբուսի հավակնորդներին։ Մեքսիկացի բեմադրիչ Գիլերմո դե Թորոյի «Ջրի ձևը» ֆիլմը դարձել է ոսկե գլոբուս ամերիկյան կինո և հեռուստատեսային մրցանակի հանձման գալիք արարողության ֆեյորիտը, ստանալով ընդհանուր առմամբ 7 անվանակարգ։ Ոսկե գլոբուս մրցանակի հանձման 75-րդ արարողությունը, որը շնորհվում է հոլիվուդյան առընթեր հավատարմագրված օտարերկրյա լրագրողների ասոցիացիայի կողմից, հաջորդ տարվա հունվարի 7-ին տեղի կունենա Beverly Hills-ում։ Լավագույն դրամատիկական ֆիլմ գլխավոր կատեգորիայում պարգևին հավակնում է բրիտանացի ռեժիսոր Christopher Nolan-ի Dunkirk, ժապավենը իտալացի բեմադրիչ Luca Guadagnino-ի «Ինձ կոչիր քո անունով» ֆիլմը, Steven Spielberg-ի «Գաղտնի դոսիե», Մարտին Մեքդոնալդի 3 բիլբորդ Էբինգի սահմանին Միսուրի և արդեն հիշատակված «Ջրի ձևը» ֆիլմերը։ Լավագույն կատագերկության կամ մյուզիկալ անվանակարգում ներկայացվում են ռեժիսոր Ջեյմս Ֆրանկոյի «Վայ արարիչը», Ջորդեն Փիլի «Հեռու ինձանից», Մայքլ Գրեյսի «Մեծագույն շոումենը», Քրեյգ Գլեբսի «Սառցե գարշելին» և բեմադրիչ Գրետա Գերվիգի «Լեդի թռչունը» ժապավենները։ Տղամարդու լավագույն դերը դրամատիկական ֆիլմում կատեգորիայում անվանակարգորդների թվում տեղ են գտել դերասաններ Թամ Հենքսը և Հերի Օլդմանը։ Պարգևը կարող է բաժին հասնել Դենիել Դե-Լյուիսին, Թիմոթի Շալամեին և Դենզել Վաշինգտոնին։ Կնոջ լավագույն դերը դրամատիկական ֆիլմում կատեգորիայում ներկայացված են դերասանուհիներ Ջեսիկա Չաստայնը, Սալի Հակինսը, Ֆրանսիս Մեքդորմանդը, Մերիլ Սթրիփը և Միշել Ուիլյամսը։ Լավագույն դրամատիկական սերիալ կարող են ճանաչել «Գահերի խաղը», որն այդ կատեգորիայում անվանակարգ է ստացել 5-րդ անգամ։ Նրա հետ կմրցակցեն «Թագը», «Սպասուհու պատմությունը», «Շատ տարօրինակ գործեր» և «Այդ մենք ենք» սերիալները։ Եթերում MJ News-ն էր և ես, Կարինե Կեպենյանս։ Ամենայն բարիք և հաջողություն, իսկ մենք կհանդիպենք վաղը։